Herika khapenk irar. Herika khapenk irar. Եվ ես երեկվանից շատ քննարկում եմ. Շատ քննարկվում այն հարցը, թե շատ է քննարկում, ասում են ինչ ասեց, այդ ելույթը ինչ էր նշանակում, ես էլ եմ մտածել երեկվայի ելույթի մասին. Թե ինչ էր նշանակում իմ ելույթը. Եվ կներեք, որ ես ինքս իմ ելույթը պիտի գնահատեմ, բայց ես այո հստակ գնահատական ունեմ երեկվայի ելույթի վերաբերյալ. Այդ ելույթով մենք տարածություն բացեցինք Հայաստանի Հանրապետության համար և Արցախի համար, որովհետև նախորդ շրջանի բանակցային ողջ գործընթացով Հայաստանը և Արցախը զրկվել էին քաղաքական, դիվանագիտական տարածությունից. Մենք ճանապարհ ենք բացում Հայաստանի համար և Արցախի համար. Մենք Հայաստանի և Արցախի համար ճանապարհ ենք բացում պետականությունը պահպանելու։ Մենք Արցախի համար, որովհետև էկզոտիկ մտքեր են հնչում, նաև և հնչել են այդ մտքերը, ոնց որ բան են լինի, մեկ էլ ասում են, եթե սպառնալիքա որպես հնչեցվում, որ Ղարաբաղի, այ եթե տեն չլինի, նեն չլինի եւ այլն, Ղարաբաղի ժողովրդին կհանենք Ղարաբաղից, կամ դուրս կգա Ղարաբաղի ժողովուրդը։ Այնպեսի տպավորություննա, որ մարդիկ կան, որ երազում են, որ Ղարաբաղի ժողովուրդը որ առաջ դուրս գա։ Ոչ, մենք ասում ենք Ղարաբաղի ժողովուրդը դուրս չպետք է գա Ղարաբաղից։ Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի ապրի, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պետք է ունենա իրավունքներ, ազատություններ, կարգավիճակ։ Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի լինի Ղարաբաղցի, Արցախցի եւ հայ։ Սրա մասին է խոսքը։ Եվ մենք, այո, այդ տարածությունը բացել ենք, եւ մեր նահատակները դրա համար են ընկել։ Դրա համար են ընկել, որ հեռանկար բացվի Ղարաբաղի եւ Հայաստանի համար, որովհետեւ այն 98-ից փաթեթափուլային փաթեթով մենք հայությունը ընդհանրապես զրկվել էր տարածությունից։ Մենք ճանապարհ ենք բացել, որ մեր ժողովրդին, ճանապարհ ենք բացում, որ մեր ժողովրդին հազարավոր ներողություն մատաղացու գառան կարգավիճակից դուրս բերենք։ Ի վերջո լավ եկեք հասկանանք այդ պատերազմը ինչի է եղել։ Եվ այդ պատերազմը ինչու 16 թվականին, ինչու նախկինում չի եղել։ Մենք չենք որոշել, որ լինի պատերազմ, թե չլինի։ Մենք չենք որոշել ոչ մի բան։ Ես այսօր ամբյոնում կանգնած ասում եմ, որ ոչ, Հայաստանի ինքնիշխան պետություն է։ Եվ մենք պետք է բան որոշելու իրավունքը վերադարձնենք մեզ, որովհետև մենք երկիր ենք, մենք ախոր չենք, մենք երկիր ենք, մենք քաղաքացի ենք, մենք մատաղացու գառ չենք, որ տարբեր տեղերում որոշեն, թե ոնց և ինչքան մեզ մորթեն և ոնց և ինչքան մեզ ներեն։ Մենք պետություն ենք, մենք ազգ ենք, մենք ինքնիշխան ենք, այո մենք հպարտ ենք, այո մենք առնածոր ենք, բայց մենք ունենք ինքնասիրություն։ Եվ մենք թույլ չենք տա որոշելու մեր իրավունքը խլել մեզնից, մանիպուլացնելով, մեզ հայրենասիրության մոդելներ հրամցնելով, որ այ դուք պիտի հայրենասեր լինեք այնպես, ինչպես մեզ է ձեր տալիս։ Մենք հայրենասեր պետք է լինենք այնպես, այնպես էս երեխեքին ա ձեր տալիս։ Ես չգիտեմ իրանց բիսետկեքում ինչ են պատմում իրենց։ Ես նույնիսկ վստահ չեմ իրենց ուսուցիչները ինչ են պատմում իրենց։ Բայց ես այսօր իրենց ասում եմ, ես թույլ չեմ տալու, որ
մեր սերունդներին պահեն մատաղացու գարան կարգավիճակով։ Մենք այդքան ասում ենք, մեզ կոտորեցին, ցեղասպանության, լավ, հետ չենք հասկանալու ի վերջո, լավ, դրա խորքային պատճառները։ Չենք հասկանալու դրա խորքային պատճառները։ Ինչքան կարելի է զոհվածների էմոցիաների վրա խաղալ։ Ինչքան կարելի է զոհվածների էմոցիաների վրա խաղալ։ Ես զոհվածների գերեզմանների առաջ ծնկի եմ գալիս։ Ծնկի եմ եկել։ Եվ ես գիտեմ։ Եվ ես գիտեմ։ Ես եւ ասցի, այդ մեր նահատակները ինչի համար են ընկել։ Այն ընկել են այս խոսակցության համար են ընկել։ Շատ ճիշտ հիշատակվեց։ Ընկել են, որ մեզ պարտադրեն, որ մենք թույլ չտանք, որ մեզ պահեն դարերով մատաղացու գարան կարգավիճակում։ Մենք պետություն ենք, երկիր ենք, մենք քաղաքացի ենք, մենք հպարտ ժողովուրդ ենք, մենք հազարամյա պատմություն ունենք։ Բայց այդ մեր պատմությունը մենք պետք է ինքներս գրենք և ինքներս սովորենք, ոչ թե ուրիշներին թույլ տանք, որ իրենք գրեն մեր պատմությունը և մատուցեն այդ պատմությունը մեզ։ Հիմա այն մասին, թե շատ ճիշտ գնահատական հնչեց, ասվեց, որ իսկ Ադրբեջանը ուզում է խաղաղություն, կամ Ադրբեջանի համար ինչքանով է ընդունելի, այն ինչ որ մենք ասում ենք։ Շատ ճիշտ մտահոգություններ է, բայց խոսքը ուրիշ բանի մասին է, երբ որ ես ասում եմ, որ մենք մեր առաջ տարածություն ենք բացել, ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ, լավ, ի վերջո մենք պետք է օրակարգ բերենք հարցեր։ Մենք պիտի լցնենք բովանդակությամբ տարածաշրջանային օրակարգը։ Էդ էլ ա նույն պրոցեսի մաս, հերիքա մեզ անընդհատ օրակարգեր, պարտադրեն և մատուցեն։ Դուք հասկանում եք, մենք օրակարգ չենք պարտադրել։ Ինչու և ինչքան ենք մենք պահել հողեր։ Պահել ենք այնքան և որովհետև, քանի դեռ շատերին դա ձեռնտու է եղել։ Ախրեք եք սա հասկանանք, լավ, ինչքան կարելի է։ Աստվա, էլի ավակուրպատ, էլի աստվածաշունչ, ասմա պիտի նայես, պիտի նայես և պիտի չտեսնես։ Պիտի լսես, պիտի լսես և պիտի չիմանաս։ Հերիք հայկենք նայ, այսքան նայել ենք, եկեք տեսնենք, այսքան լսել ենք, եկեք իմանանք։ Որովհետև հիմա մենք չենք խոսում ուղակի ինչ-որ ընթացիկի, մենք խոսում ենք Հայաստանի և Արցախի լինել չլինելու մասին։ Հայաստանը և Արցախը, միջայլոց, այս շատ կարևոր մի բան է, դրանք ընդամենը հողակտորներ չեն, որովհետև Հայաստանի բոլոր հողակտորներն էլ երբեմնի այսօր կան երկրագնդի վրա և գոյություն ունեն։ Հայաստանը մարդիկ են, կարգավիճակ է, պետություն է, միջազգային իրավահարաբերության սուբյեկտ է։ Ես ենք մենք ուզում։ Եվ այո, մեր շուրջ ահավոր մեծ ագրեսիվություն կա։ Եվ այդ ագրեսիվությունը մենակ ենտեղ չի, որտեղ մենք տեսնում ենք։ Այդ ագրեսիվությունը բազմաթիվ այլ տեղերում կան։ Ինչ ա պետք անել հես ագրեսիվության նկատմամբ, պետք ա կարավարել այդ ագրեսիվությունը, պետք ա կարավարել այդ ագրեսիվությունը, ուրիշ տարբերակ չկա։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այս քննարկումը ունեցանք, շատ կարևոր հարց բարձացվեց, ասում են ժամկետայիններին հետ բերեք, հա պայմանագրայիններին տարեք։ Իսկ կներեք, եթե պատերազմ սկսեց այդ ժամկետայինները, բոլորը,
Բոլորը պետք է գնան այդ առաջնագից։ Մենք չենք ուզում ժամկետայիններին տանենք, պայմանագրայիններին բերենք, հետո պայմանագրայիններին տանենք ժամք։ Մենք ուզում ենք բոլորին հետ բերենք։ Որովհետև մենք ուզում ենք ունենանք սահման եւ սահմանապահներ։ Որտեվ պատերազմը այն չի, քանի դեռ եթե զինվորը կանգնած է սահմանին, հարգելի ժողովուրդ։ Այսօր ասում են, մենք խաղաղություն ապահովեցինք։ Քանի սահմանին զինվորը կանգնած, դա խաղաղություն չի։ Խաղաղությունն այն է, երբ որ սահմանին կանգնած է սահմանապահ, եւ հարցերը կարգավորվում են սահմանային նշանների միջոցով, եւ ոչ թե դիրքերի, ֆորտիֆիկացիայի, դիրքերի, չգիտեմ, բարձունքների, բանի դիպուկահարներից զգուշ լինելու։ Մոտ 1000 զոհ ենք ունեցել մենք խաղաղության, ասվող խաղաղության ժամանակաշրջանում։ Դա խաղաղություն չի։